Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետոնի Գասպարյանին պաշտոնից ազատելու առաջարկության վերաբերյալ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի կայացրած որոշումն անթույլատրելիորեն շարքվում է եւ արժանացել է ոչ համարժեք արձագանքի, հայտարում է նախագահի գրասենյակը։ Այս կապակցությամբ գրասենյակը եւս մեկ անգամ ընդգծում է նախագահն իր գործառույթներն իրականացնում է միմյանց սահմանադրությամբ սահմանված լիազորությունների միջոցով անաչառորեն եւ որոշումները կայացնում է առաջնորդվելով բացառապես համազգային եւ համապետական շահերով։ Հայտարարությունը նաեւ նշվում է, որ նախագահը չի ներկայացնում որևէ քաղաքական ուժի շահեր սև կամ սպիտակ չէ եւ այդ առումով անթույլատրելի եւ անընդունելի է ցանկացած շարքում։ Հարաբերական նախագահի պետության գլխի կարեւորագույն առաքելությունն է հետեւել սահմանադրության պահպանմանը եւ նախագահի ինստիտուտը ծառայեցնել որպես բանակցելու եւ երկրում ստեղծված իրավիճակի հանգուցալուցման ուղիներ գտնելու հարթակ։ Հարաբերական նախագահը բազմից առաջարկել է եւ վերահաստատում է իր պատրաստակամությունը բանակցությունների սեղանի շուրջ համախմբելու քաղաքական ուժերին, տարաձայնությունները հարթելու եւ փոխադարձ ընդունելի լուծումներ գտնելու նպատակով։ Հարաբերական նախագահը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Պետոնի Գասպարյանին պաշտոնից ազատելու հրամանագրի նախագիծն իր առարկություններով վերադարձրել է, իրացնելով սահմանադրության 139-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված լիազորությունը։ Ավելի ուշ նախագահի գրասենյակից տեղեկացրեցին, որ հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հանդիպել են։ Ըստ նախագահի գրասենյակի, քանի որ Արմեն Սարգսյանը վատ առողջ է, վարչապետը տեսակցելու նպատակով այցելել էր նրան։ Բնականաբար հանրապետության նախագահն ու վարչապետն անդրադարձել են նաեւ երկրի ներքաղաքական իրավիճակին տարածվող այլ տեղեկությունները բացարձակապես սուտ են և փորձեն ավելի սրելու առանց այն լարված իրավիճակը, ասված է հաղորդագրությունում։ Հարաբերական նախագահ Արմեն Սարգսյանն ուղերձ է եղել Սումգայիթի ամբողջպերգության 33-րդ տարելիցի կապակցությամբ ուղեկցում մասնավորապես նշվում է։ 33 տարի առաջ այս օրերին Ադրբեջանում Սումգայիթ քաղաքում իրականացվեցին արյունոտ գործողություններ տեղի հայ բնակիչների դեմ, Ադրբեջանի իշխանությունների կողմից ծրագրված եւ իրագործված զանգվածային ջարդերը, կոտորածը եւ բռնությունները տեղահանումը եւ ունեզրկումը հանցագործություններին հայերի նկատմամբ։ Դա ադրբեջանական պատասխանն էր պատմական բնորանում ազատ ապրելու Արցախի մեր հայրենակիցների կողմից մղվող խաղաղ պայքարին։ Խստորեն դատապարտելի Սումգայիթյան ոչրագործությունը եւ հայերի հանդեպ իրականացվող էթնիկ զտման ադրբեջանական ողջ քաղաքականությունը, որ տեղի է ունենում արդեն ժամանակակից քաղաքակրթության պայմաններում։ Խոնարհվում եմ ադրբեջանական բռնությունների զոհ գնացած մեր հայրենակիցների հիշատակի առջև, հիշատակն արդարոց օրնությամբ եղիցի, նշված է նախագահի ուղերձում։ Խնդիրն այնքան է սրված, որ եթե Օնիկ Գասպարյանի ազատման հրամանը ստորագրվի, խնդիրը չի լուծվելու, իմ առաջարկը հետևյալն է, որ բանակին հանգիստ թողնեն, մենք քաղաքական գործիչներով գնանք արտահերտ ընտրությունների եւ ժողովուրդը թող որոշի ով է լինելու երկրի ղեկավար ու նաեւ թող զբաղվի բանակի ապագա հարցերով։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Մարուկյանը նշել է, որ իրենք ցանկացած կոմպրոմիսի պատրաստ են միայն թե բանակին հանգիստ թողնեն։ Գեղարքունիքի փոխմարզպետ Հայաստանի Հանրապետության նախկին զինվորական կոմիսար գեներալ-մայոր Հենրիկ Մուրադյանը հայտարարությամբ է հանդես եկել, որում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետության իշխանության անհեռանկար քաղաքականությունը հանգեցրեց նրան, որ վարչախումբը ձեռնոց նետեց Հայաստանի զինված ուժերին մի բան, որ նշանակում է ձեռք բարձրացնել հայոց սրբության հայկական բանակի վրա։ Ես որպես հայկական բանակի ստեղծման ակունքներում կանգնած գեներալ այս ամենը չեմ կարող հանդուրժել եւ ներել բանակի դեմ ցանկացած ոտնձգություն, առավել եւս սեփական երկրի իշխանության կողմից հետեւաբար այսօրվանից իմ դիմումի համաձայն հեռանում եմ։ Գեղարքունիքի մարզպետի աշխարազորի գծով տեղակալի պաշտոնից եմ միանում եմ զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությանը եւ սատարում եմ գլխավոր շտաբի պետին։ Իր հայտարարության մեջ նշել է Մուրադյանը։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին Փարիզի դատարանի կողմից դատապարտվել է 1 տարվա ազատազրկման կոռուպցիայի հետ կապված գործով կայացված վճռի արդյունքում։ Նա Ֆրանսիայի առաջին նախագահ նախագահն է, ով իրական բանտարկության պատժաչափ է ստանում։ Նա մեղավոր է ճանաչվել կոռուպցիայի եւ ազդեցության վաճառքի մեջ, ընդ որում դատարանը վճռել է 3 տարվա բանտարկություն, որից 2-ը պայմանական, դատախազությունը պահանջել է 4 տարվա բանտարկություն, որից 2-ը պայմանական, 2-ն իրական։ Գրոսմայստեր Լևոն Արոնյանը FIDE-ի դասակարգման աղյուսակում առաջադիմել է 1 հորիզոնականով։ Մարտ ամսվա դասակարգման աղյուսակում Արոնյանը 5-րդն է, նախորդ ամիս նա զբաղեցնում էր 6-րդ հորիզոնականը։ Թեպետ օրեր առաջ Արոնյանը հայտարարել էր, որ հեռանում է Հայաստանից, սակայն FIDE-ի աղյուսակում նա դեռևս ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։